Վահագն Դավթյանը ասում էր. «Մարդը մարդ է մնում միայն մարդկանց մեջ»։ Դրսում մարդկանց վերաբերմունքը ձեր հանդեպ ինչպիսին էր, ձեզ ուժ էր տալիս, թե ցավեցնում էր։ Անտարբերություն, բայց կային մարդիկ, որոնք օգնել են նաև։ Այո։ Ձեզ պետք է խնդրեմ հիշեք նաև փողոցում մարդկանց կողմից, հա, ձեր հանդեպ վերաբերմունքը, այն վերաբերմունքը, որը ամենաշատն է ձեզ ցավացրել, նեղացրել։ Արա գնա ստեղան, խփել։ Ինչի՞ չես գնամ Թուրքիա, գնա Ադրբեջան, ասում է, գնա հանձնվի, գիտես ինչ թանկեր ես, դու այնտեղ միլիոններ կաշխատես, ախպեր ջան, ես հայ եմ ու հայ էլ կմնամ, ես ինչ գործ ունեմ Թուրքիայում, ինչ գործ ունեմ, երբ որ նայեմ ազգի արունն ա խմում։ Ասում է, քեզ այդքան խել գործ է։ Այդպես մարդիկ տարբեր ձևերով վիրավորում են ձեզ։ Վիրավորում էին, կծում էին, էլի։ Ճանաչելու։ Այո։ Չարացած եք մարդկանց և կյանքի հանդեպ։ Կյանքի հանդեպ հա, բայց մարդու հանդեպ չէ։ Ամբողջ կյանքում ես մարդուն ընդհանրապես վնաս տված չկամ ես, չեմ վիրավորել։